Գործարկվել է շրջակա միջավայրի նախարարության Արմհիդրոմետ հավելվածը, որն ապահովում է եղանակային պայմանների, օդի որակի վերաբերյալ ստույգ և արագ հասանելի տեղեկատվություն։ Հավելվածում առկա են շաբաթական կանխատեսումներ, եղանակը հիմա, օդի որակ և նորություններ բաժինները։ Երևան քաղաքի և մարզերի համար հասանելի են առաջիկա հինգօրյա եղանակային կանխատեսումները, ինչպես նաև տվյալ պահին ճշգրիտ եղանակային տեղեկատվությունը։ Կարող եք ստանալ փոշու, ազոտի երկօքսիդի, ծծմբի երկօքսիդի, գետնամերձ օզոնի և օդի աղտոտվածության վերաբերյալ տեղեկատվությունները։ Նորությունների բաժնում կարող եք տեղեկանալ եղանակային, կլիմայական փոփոխությունների, բնական աղետների, շրջակա միջավայրի մոնիթորինգի, միջազգային լուրերի կամ այլ կարևոր իրադարձությունների մասին։ Նախատեսվում է ավելացնել Սևանա լիճ բաժինը, որտեղ կներառվի լճի վերաբերյալ օպերատիվ տեղեկատվությունը։ Արմհիդրոմետ հավելվածի միջոցով կտրամադրվի մթնոլորտային օդի որակի վերաբերյալ վերջին հասանելի տեղեկատվությունը։ Անբարենպաստ եղանակային պայմանների դեպքում կարկուտ, ուժեղ քամի, սառույց, բարձր ջերմաստիճան և այլն, կստանաք անհապաղ ծանուցումներ։ Հավելվածը հասանելի է ինչպես Android, այնպես էլ iOS օպերացիոն համակարգերի համար։